Կառավարությունը այս շաբաթ որոշեց եւս մի բնակարան անհատույց սեփականության իրավունքով հատկացնել պետական ծառայողի, այս անգամ քննիչ Նիկոլայ Բարսեղյանին։ Անցյալ տարի կառավարությունը մոտ 755 միլիոն դրամ տրամադրեց ոստիկանության ազգային անվտանգության հատուկ քնչական պետական պահպանության ծառայությունների, դատախազության ու ֆինանսների նախարարության մի քանի տասնյակ պաշտոնյաների համար բնակարաններ ձեռք բերելուն։ Ներկայացված նախագծի ընդունումը պայմանավորված է Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայության աշխատակից Նիկոլայ Բարսեղյանի բնակարանային խնդրի լուծման անհրաժեշտությամբ։ Պետական բյուջեից հատկացված հենց այս ավելի քան 1.5 միլիոն դոլարից է 30 000 դոլարով բնակարան գնվել Ծաղկաձորում եւ հատուկ քնչական ծառայության պետ Վահրամ Շահինյանի միջնորդությամբ հատկացվել քննիչին բարեխիղճ ճանաչառու ու արդյունավետ աշխատանքի համար։ Երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի նախագահ Կարեն Զադոյանը, ծանոթանալով կառավարության հիմնավորմանը, ասում է, ծառայության պետը հայեցողական որոշում է կայացրել։ Հստակ չափորոշիչներ չկա սահմանված եւ դա հայեցողական որոշում է, այսինքն նույն կարգով հատուկ քնչական ծառայության պետը կարող է հիմնավորել այլ քննիչի աշխատանքը բարեխիղճ եւ միջնորդել, որպեսզի բնակարանը տրամադրեն իրեն։ Իդեպ պարգևատրված քննիչն աշխատում է խոշտանգումների ու մարդու դեմ ուղղված հանցագործությունների քննության վարչությունում։ Ուշագրավ է, որ Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատարը Հայաստանի մասին վերջին զեկույցում հատուկ ուշադրություն էր հրավիրել ոստիկանության ու իրավապահ այլ մարմինների կողմից իրականացված խոշտանգումների ու դաժան վերաբերմունքի վրա, որոնց վերաբերյալ ըստ Եվրոպացի օմբուդսմենի հատուկ քնչական ծառայությունը բավարար ապացույցներ չի հավաքում։ ՀԿՑ-ից դեռևս չեն պատասխանել մեր հարցին, թե ինչու է հատկապես քննիչ Բարսեղյանին տրամադրվել տունը, այն էլ հանգստյան գոտի Ծաղկաձորում, չնայած նա աշխատում է մայրաքաղաքում։ Պետությունը չափորոշիչներ չի ներկայացնում, նկատում է իրավաբան Զադոյանը, ավելացնելով, որ այսպես անհնար է խուսափել կոռուպցիոն ռիսկերից։ Պետությունը, եթե լուրջ գումար է հատկացնում, պետք է ինքը նաև այդ չափորոշիչներ սահմանի։ Մեր տարբեր հարցումները, տարբեր գերատեսչություններին պատասխաններ եկան մի քիչ ավելի զավեշտալի, որտեղ որևէ հիմնավորումներ չկան, թե ինչպես են տվել այդ բնակարանները։ Հետաքննող լրագրողների ինտերակցիոն ղեկավար Էդիկ Բաղդասարյանն ավելացնում է. Ոչ մի տրամաբանական բան չկա, կառավարությունը ինչի՞ պետք է հաշվետու, նա ինչի համար հաշվետու, որ հիմա հաշվետու։ 1.5 միլիոն դոլարով մի քանի տասնյակ պետական աշխատողների համար բնակարաններ ձեռք բերած կառավարությունը նշել էր, որ այս ծրագրով ցանկանում է բարելավել աշխատողների բնակարանային պայմանները, ինչից հետո հետք պարբերականը գրեց։ Բնակարան ստացած գլխավոր դատախազի տեղակալ Էմիլ Բաբայանը հայտարարագրել է, նա տուն ունի։ Երբ որ դու հրապարակում ես ինչ-որ բաներ ես բացահայտում, սովորական նորմալ երկրներում գոնե հրաժարական կլինի չհաշված, որ քրեական ինչ-որ գործեր Հայաստանում ոչինչ տեղի չի ունենում, ինչ ուզում ես հրապարակել։ Կոռուպցիոն նաև պետական ունեցված կքամուն տալու ռիսկերից բացի Էդիկ Բաղդասարյանին առավել հուզում է մեկ այլ հարց. ինչու պահուստային միջոցներից բնակարաններ ձեռք բերած կառավարությունը տներ է տալիս աշխատանքով ապահովված հարկային մարմինների աշխատողներին կամ դատախազներին և ոչ թե ավելի քան 25 տարի սեփական տանիք չունեցող աղետի գոտու բնակիչներին։ Ես իմ տված հարկերից որը մեկին չեմ լիազորել, որ բնակարան առնի իր ապահ մարմինների աշխատակիցների համար։ Եթե ինձ հարցնեն, ասենք, ում կուզենայիք, որ ձեր հարկերը գնան, ուր գնան, կասեի, ասենք, աղետի գոտի կամ բազմազավակ ընտանիքներ կամ երիտասարդ ընտանիքներ, որոնք երբեք հույս չունեն, որ բնակարան կունենան, այդպիսիները շատ են։